Կապիտալի, ապրանքների ու աշխատուժի ազատ տեղաշարժ եվրասիական միության միջոցով՝ մյուս կողմից առևտրի արտոնյալ ռեժիմ եվրամիության հետ։ Գագիկ Մելիքյանի կարծիքով սա լրացուցիչ առաջвелоություն է Հայաստանի համար։ Եվրոպական միության շատ երկրներ կարող են իրենց ապրանքների տեղաշարժի մի մասը իրականացնել Հայաստանի հանրապետությունով։ Եվրասիականին անդամակցությունից հետո գների լուրջ բարձրացումը հաշվի առնելով Հայաստանի արված բացառությունները 5 գետ տարի ժամանակաընթացքում այն ապրանքների մաքսատուրքերը, որոնք Հայաստան ներկրման համար չեն համապատասխանում Եվրասիական տնտեսական միության մաքսատուրքերին, որеве փոփոխություն կարող է չտարածել։ Շահարկվող թեմայի մասին Մելիքյանը պնդում է Հայաստանի եւ Արցախի միջեւ մաքսակետ որpes այդ պիսին չլինելու։ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը եւ Հայաստանը մեկ տնտեսական միավոր են։ Եթե Մինսկում ստորագրվում էր պայմանագիրը Երևանում ինդիմատիր երյակի հանրահավաքներ։ Մելիքյանը հարտակից միասնական տեսակետ չի լսել։ Ժառանգությունը խոսում էր արտաքին քաղաքականության մասին որը ընդունվեց Երեկի միուս ամཐամների կողմից։ Բարգավաճ Հայաստան ընդհանրապես իր կարծիքը չհայտնեց, հակը որոշակի առաջարկություններ այդ առումով արեց։ Իշխանապողության, որը ընդունել չեր նաև ժառանգության կողմից եւ ընդունել չեր նաև Բարգավաճի կողմից։ Արցունստ հանապետական падգամավորի ակնհայտ է հիաստապություն հարթակի ներքև։ Ունեցանք հուսախապ եւ շփոթված ժողովրդի մի փոքր քանակություն, որը այդպես էլ չհասկացավ, թե ինչի համար էր հավաքվել։ ՀՀԿ-ի քမ္բակցան քարտուղարի համար դեռ པարս չէ, թե ի վերջո ո՞րն է ընդիմության զեվաճապը։ ՏԺԿ-ի միացումով երյակը քարյակ չէ դառնում, եւ երեք տեսանք, որ նաեւ քարյակը երյակ դարձավ միգուցե մի քանի մի օր հետո դուետ դառնա Հանրապետի միակ նպատակը Մելիքյանի կարծիքով աթորն է այն մեկն է հավաքնորդները 3-ը ապագամավորը չի բացառում այդ հողի վրա տարածայություններ երյակի նեշում Արկադ գրիգորյան Գևորգ Մանուկյան Ժամլերատվական